Լուսավոր Հայաստանի մասին, հարգելի գործընկերներ, մենք շատ հարցերում համակարծիք ենք եղել, այնքան, որ մենք ինչ-որ փուլում միասին եղել ենք դաշինքի մեջ և եղել ենք խորհրդարանական ֆրակցիա, բայց հենց ստեղա մեր տարբերությունը, որովհետև շատ բաներ մենք ասում ենք սենց հա ճիշտ, հենց որ գալիս անելու պահը, դուք ասում եք վույ, աման, անելա պետք, ժողովուրդ ջան, հիմա ասեմ էլի կասեն, ասում են երրորդ ճանապարհ, այդ ձեր ցավատայում, դուք չեք դուրս գալիս ձեր երրորդ ճանապարհի բանից, մյատ գտեք էլի այդ ձեզ նոր բանում, վույ, աման, եղբայր, ուզում եք ունենանք, վստահ եմ, որ ուզում եք մեր հետ միասին ունենալ ժողովրդավարական Հայաստան, այդ ձեր ցավատանը, ինչ չեք ամեն անգամ գալի հասնում բանին, արվին, ասում չէ, կթրջվենք, հանգարս չի կարելի, շատ ժողովրդավարական օրենքի նախագիծ ներկայացված, այո, ես սկսեցի նայից, որ վհուկների որ չի լինելու, և ոչ մեկ ապօրինաբար չի բանտարկվելու, այո, սահմանադրական դատարանի շուրջ կա ճգնաժամ, ես ինքս բազմից ասել եմ, սահմանադրական դատարանը և ես կազմով, և որպես ինստիտուտ նախկինում, երբ որ ես մարդիկ չէին սահմանադրական դատարանում, շատ մեղքերի մեջ մեղավոր է, մեղքերի մի մասը թվարկվեց, մի մասը չափազանցություն էր, մի մասը չէ, մի մասն էր սկիչացվեց, այո, մեղավոր են, այո, այս ճգնաժամը պիտի լուծվի, որովհետև սա մեր պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, բավական է ասել, որ վերջնական արդարադատությունը մարդիկ անկկալում է տեսնել սահմանադրական դատարանում, ինստիտուտների միջև թյուրիմացությունները, չհասկացվածությունը, լուծվում է սահմանադրական դատարանում։ Սահմանադրական դատարանի նախագահը մեր պետության արարողակարգով 4-րդ մարդն է։ Եվ այս հարցը պետք է լուծվի, մենք սա իրավական անվտանգության հարց է, մարդիկ, հասարակություն չի վստահում սահմանադրական դատարանին, մենք այս հարցը պիտի լուծենք, բայց ոչ թե դուրը փակելով եւ այդ մարդկանց ներս չթողելով, այլ ինստիտուցիոնալ ճանապարհով, օրենքով, եթե պետք է սահմանադրական փոփոխությունով, գնանք նաև մարդկանց հարցնենք հանրաքվեով, իսկ սա ընդամենը հնարավորություն է մեր պարզած ձեռքը օդում չթողելու, պատվով հեռանալու, նույն կերպ, ինչպես եվ այդ պարզած ձեռքը կա ձեզ, ինչպես կա ձեզ, ինչպես կա բոլորին, նույնիսկ նրանց, ովքեր մեծ հանցագործություններ են կատարել նախկինում, ընդունել նոր խաղի կանոնները, ժողովրդավարական խաղի կանոնները, հաշտվել, որ Հայաստանը լինելու է ժողովրդավար պետություն, հաշտվել, որ կոռուպցիա չլինելու, կլինի նոր պաշտոնյա, թե կլինի հին պաշտոնյա, հաշտվել, որ ընտրություն չի կեղծվելու, իսկ դրախտիկի դպրոցը և մնացած նկարները, որ ցույց եք տալու, սարքվելու են անպայման ամենամոտ ապագայում, ինչպես վերանորոգվել են բազմաթիվ ճանապարհներ, ինչպես վերանորոգվել և սարքվել են դպրոցներ ու մանկապարտեզներ, ինչպես բարձացվել են առայժմ քիչ թոշակներ, աշխատավարձներ և այլն ու այլն, բոլոր ուղություններով Հայաստանը շարունակելու է զարգանալ, ճգնաժամներն էլ հարթվելու են, դուք մտածեք, դրան օգնում եք, թե պաշտպանում եք հին խաղի կանոնները, շնորհակալ եմ։